Հայաստանի հարցազրույցներ փոդքասթի համահեղինակներին։ Ալեն Սիմոնյանը տղաներին շան լակոտ էր անվանել, ինչի պատասխանը տվել էին նրանք։ Այժմ ընթանում է բողոքի ակցիան, լսենք նրանց կոչը։ Այստեղ հավաքվել ենք, որպեսզի հերթական անգամ մեր բողոքի ձայնը բարձրացնենք Եվրամիության դեսպանության շենքի առջև կապված Հայաստանում իշխող ռեժիմի կողմից շարունակական քաղաքական բռնաճնշումների հետ։ Ընդամենը վերջերս մենք ֆիքսեցինք իշխող ռեժիմի կցորդ հանդիսացող դատարանի հերթական ապօրինի որոշումը կապված Հիմնեմ փոդքասթի համահեղինակներ, քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի հետ։ Հիշեցնեմ, որ դատարանը հերթական անգամ ապօրինի կերպով երկարացրեց նրանց կալանքը այս անգամ 3 ամսով։ Քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանը հենց դատարանի դահլիճում հայտարարեց անժամկետ հացադուլ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում կա քաղաքական բանտարկյալ, ով այս պահին գտնվում է հացադուլի մեջ, եւ կիրակի օրը տեղեկություն տարածվեց, որ նրան տեղափոխել են պատժախույզ։ Սա չլսված եւ չտեսնված բան է, որ հացադուլավոր անձին, քաղաքական բանտարկյալին տեղափոխում են ոչ թե հացադուլավորների համար նախատեսված հատուկ խուց, անհրաժեշտ պայմաններով, այլ տեղափոխում են պատժախույզ։ Մենք Եվրամիության եւ մասնավորապես Եվրամիության դեսպան Վասիլիս Մարագոսի ուշադրությունն ենք հրավիրում այս փաստին, որ Հայաստանում կալանավորված են մեդիա դեմքեր, մեդիայի գործիչներ, Հիմնեմ փոդքասթի համահեղինակներ, քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանը եւ Վազգեն Սաղաթելյանը արդեն գրեթե 2 ամիս, եւ նրանց կալանքը ապօրինի կերպով երկարացվեց 3 ամսով։ ԵՄ դեսպան Վասիլիս Մարագոս։ Ես ինչպես նշեցի, մենք այսօր այստեղ հավաքվել ենք, որպեսզի մեր բողոքը արտահայտենք իշխող ռեժիմի կողմից քաղաքական բռնաճնշումների համատեքստում։ Բայց մեր բողոքը նաև ուղղված է Եվրամիությանը, որովհետև Եվրամիությունը շարունակաբար եւ հետևողական կերպով լռում է Հայաստանի Հանրապետությունում փաշինյանական վարչախմբի կողմից իրականացվող բռնաճնշումների համատեքստում։ Նարեկ Սամսոնյանը եւ Վազգեն Սաղաթելյանը կալանավորվել են իրենց ընդդիմադիր խոսքի, իրենց քաղաքական կեցվածքի, իրենց ազատ խոսքի եւ քաղաքական սուր քննադատության համար։ Նրանք կալանավորվել են այն բանի համար, որ պատասխանել են Ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնող անձնավորության վիրավորանքներին։ Նարեկ Սամսոնյանը, ով այս պահին, ինչպես նշեցի, գտնվում է հացադուլի մեջ, կալանավորվել է այն բանի համար, որ արտաբերել է հետույք բառը։ Փաստացի Հայաստանի Հանրապետությունում կա քաղաքական բանտարկյալ, ով ոչ միայն այս պահին գտնվում է հացադուլի մեջ, այլ նա կալանավորվել է ընդամենը այն բանի համար, որ արտաբերել է հետույք բառը։ Սա ուղղակի չլսված եւ չտեսնված խայտառակություն է։ Եվ Եվրամիությունը, որպես ժողովրդավարական արժեքների, այսպես ասած, ջատագով, պարտավոր է հետևողական կերպով արձագանքել Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող այս խայտառակ երևույթներին, խայտառակ ապօրինություններին, որոնք կատարվում են այս իշխանությունների օրոք։ Եվրամիությունը պարտավոր է մի կողմ դնել աշխարհաքաղաքական այս րոպեական առաջնահերթությունները եւ իր ձայնը բարձրացնել Հայաստանի Հանրապետությունում տիրող իրավիճակի վերաբերյալ։ Եվրամիությունը պարտավոր է դադարել լռել, որովհետև լռությունը դա ըստ էության հանցակցություն է։ Եվրամիությունը պարտավոր է հավատարիմ մնալ իր իսկ կողմից որդեգրած արժեքներին, այն է ժողովրդավարությանը, մարդու իրավունքներին, խոսքի ազատությանը և այդ կարևորագույն արժեքների պաշտպանությանը։ Սակայն այս պահին ցավոք սրտի մենք ֆիքսում ենք, որ Եվրամիության համար առաջնահերթություն են աշխարհաքաղաքական ռեալ պոլիտիկ ասվածը և ոչ թե ժողովրդավարությունը, մարդու իրավունքները կամ խոսքի ազատությունը։ Այնուամենայնիվ, մենք պետք է փաստենք, որ մենք շարունակելու ենք մեր պայքարը հանուն ժողովրդավարական հանրապետության, մենք շարունակելու ենք պայքարը խոսքի ազատության համար, մենք շարունակելու ենք պայքարը Հայաստանում քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանի, Վազգեն Սաղաթելյանի անհապաղ ազատ արձակման համար, մենք շարունակելու ենք հետևողական կերպով բախել բոլոր միջազգային կառույցների դռները, որպեսզի նրանք ֆիքսեն, որ Հայաստանի Հանրապետությունում փաշինյանական իշխանությունը հաստատում է ավտորիտար կառավարում և կատարեն անհրաժեշտ քայլեր, որպեսզի այս իշխանությունները զգաստանան և դադարեն բռնաճնշումներ իրականացնել Հայաստանի Հանրապետությունում իրենց քաղաքական ընդդիմախոսների և իրենց քաղաքական հակառակորդների նկատմամբ։ Մենք շարունակելու ենք գտնվել Երևանի փողոցներում, որպեսզի մենք բողոքի ձայնը բարձրացնենք ընդդեմ Նարեկ Սամսոնյանի, Վազգեն Սաղաթելյանի խայտառակ կալանավորման։ Մենք շարունակելու ենք գտնվել Երևանի փողոցներում, որպեսզի մեր բողոքի ձայնը բարձրացնենք, որ մարդիկ, հասարակական կազմակերպություններ, միջազգային կառույցներ, պատկան մարմիններ տեսնեն, որ Հայաստանի Հանրապետությունում կա քաղաքական բանտարկյալ, ի դեմս Նարեկ Սամսոնյանի, ով այս պահին գտնվում է հացադուլի մեջ, և մենք բոլորով պետք է պայքարենք նրա անհապաղ ազատ արձակման համար։ Նարեկ Սամսոնյանը գիտակցված կերպով գնացել է այդ քայլին, ընդդեմ իր հանդեպ տեղի ունեցող բացահայտ ապօրինության։ Ազատություն! Ազատություն! Ազատ։